Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը դեկտեմբերի 15-ին ընդունել է Հայաստանում Կիպրոսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Միքայել Մավրոսին։ Ողջունելով դեսպանին՝ նախարար Սարգսյանը կարևորել է Հայաստանի և Կիպրոսի միջև ձևավորված սերտ գործընկերային հարաբերությունները, ընդգծելով համագործակցության ընդլայնման հնարավորությունները։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար՝ դեսպան Մավրոսը վերահաստատել է պատրաստակամությունը շարունակելու աջակցել ներքին գործերի նախարարության բոլոր ոլորտներում, ինչպես նաև վիզաների ազատականացման ուղղությամբ իրականացվող աշխատանքներին։ Կողմերը քննարկել են ներքին գործերի նախարարության և ենթակա ծառայությունների հետ համագործակցության, անձնակազմի կարողությունների զարգացման, ինչպես նաև ՀՀ-ԵՄ վիզաների ազատականացման գործողությունների ծրագրի կատարման վերաբերյալ հարցեր։ Անդրադառնալով գործողությունների ծրագրի կատարման ընթացքին, Արփինե Սարգսյանը նշել է ԵՄ գնահատման առաջին առաքելության այցի նպատակի ու օրենսդրական և քաղաքականության շրջանակին վերաբերող առաջին փուլի հենանիշների առաջընթացի գնահատման ուղղությամբ աշխատանքների մասին։ Երկուստեք պայմանավորվածություն է ձեռք բերվել ընդլայնել համագործակցությունը, ընդգրկելով նոր ուղղություններ։